Ողջույն սիրելիներս, օրվա խորհուրդն է բոլոր նշանների համար։ Սեպտեմբերի 7-ի համար։ Ժամանակն է, որպեսզի ձեր ամբողջ էներգիան ուղեք դեպի աշխատանք։ Այսօր ձեզ ոչ ոք չի կարողանա խաբել, քանի որ դուք մարդկանց մտքերն ավելի պարզ կհասկանաք։ Փորձեք այսօր ձեր էմոցիաները զուսպ պահել, որպեսզի խնդիրներ չառաջանան և տանը, և աշխատավայրում։ Շատ հաջողակոր է ռոմանտիկ հանդիպումներ կազմակերպելու համար։ Եղեք նաև հումորով։ Խոյեր, հարգելի խոյեր, այսօր կունենաք շատ լավ օր։ Այսօր կստանաք այն հարցերի պատասխանները, որոնք ձեզ շփոթեցնում էին։ Ձեզ մոտ դրական փոփոխություններ կլինեն։ Դա ձեզ թույլ կտա առաջ գնալ, թե մասնագիտական նպատակներում և թե անձնական։ Դուք կարող եք այսօր նաև մեկնել արտասահման, եթե ցանկանում եք, կամ նաև կարող եք մտածել այդ ուղությամբ։ Օգտվեք այդ դրական իրադարձություններից։ Այսօր կարող եք կրել նարնջագույն երանգի որևէ իր ձեզ վրա կամ պահել ձեզ մոտ, հաջողության հասնելու համար։ Եթե նոր աշխատանք եք փնտրում, ապա կարող եք գտնել, կամ նաև կարող են կանչել հարցազրույցի։ Հարցազրույցը շատ լավ կանցնի։ Փորձեք անշարժ գույքի հետ կապված ոչ մի գործարք չկնքել։ Այսօր կարող է փորձել ձեզ հետ մտերմանալ այն մարդը, ով ձեզ համար շատ կարևոր է, և միգուցե զգացմունքներ ունեք իր հանդեպ։ Ձեր հարաբերությունները կարող են փոխվել և զարգանալ։ Կլինեք շատ երջանիկ միասին։ Ովքեր միայնակ են, կարող եք հանդիպել ձեր երկրորդ կեսին։ Ընտանեկան առումով ամեն ինչ կարգին է, բայց եթե որոշ հարցեր են ձեզ անհանգստացնում, ապա այդ խոսակցությունը թողեք վաղը։ Ցուլեր, փորձեք այսօր կառավարել ձեր զգացմունքները, շատ կարևոր որոշումներ կայացնելու ժամանակ։ Իրավաբանական հարցերում կստանաք շատ դրական պատասխաններ, երկարատև գործի համար։ Կարող եք մի փոքր հոգնել առօրյա գործերից։ Ձեր ժամանակն անցկացրեք ձեր սիրելիների հետ, որպեսզի ստանաք ավելի դրական էներգիա։ Ովքեր իրավաբան են, ապա այսօր կարող եք շատ լավ հաջողություններ ունենալ։ Ընտրեք կանաչ երանգը հաջողություն ունենալու համար։ Բավական է, որ մի փոքր իր լինի։ Ժամը 17:00-ից մինչև 19:00 իդեալական ժամանակ է կարևոր գործերն անելու համար։ Խոսեք ձեր զուգընկերոջ հետ, եթե խնդիրներ են առաջացել, բաժանում միշտ էլ կա։ Միշտ ապեք աշխատանքում շատ կարևոր որոշումներ կայացնել։ Ուշադիր եղեք և գումարի, և թանկարժեք իրերի հետ։ Կորցնելու հավանականությունը շատ մեծ է։ Եղեք շատ ուշադիր այսօր։ Եկվորյակներ, այսօր ձեր ուշադրության կենտրոնում կլինեն ուրիշների կարիքները, ուրիշների խնդիրները։ Այդ զգացմունքները կարող են ձեզ խանգարել և սխալ որոշումներ կարող եք կայացնել։ Վստահեք ձեր ինտուիցիային և ձեր ներքին ձայնին։ Օրվա լավագույն ժամը ձեզ համար դա 16-ից մինչև 17:00 է։ Պահեք ձեզ մոտ նարնջագույն որևէ իր, իսկ եթե կրեք այդ երանգը, ապա ավելի հաջողակ կլինեք։ Հարթեք ձեր և ձեր սիրելիների միջև կոնֆլիկտը, քանի որ բաժանումը կարող է անլուրջ լինել, և դուք կարող եք կորցնել ձեր կյանքում հիանալի մարդու։ Այնպես որ լավ մտածեք։ Փորձեք ավելի հանգիստ լինել որոշումներ կայացնելու ընթացքում, և դուք կընտրեք ճիշտ ճանապարհը։ Կունենաք շատ լավ տեսք, և ձեզ լավ կզգաք, և նաև կլինեք շատ հաջողակ այսօր։ Ձեր տեսքը և իհարկե վճռական լինելը հրաշքներ կգործեն ձեր աշխատանքում, ձեր մասնագիտական և սոցիալական ոլորտներում։ Կունենաք նյութական հաջողություն։ Աշխատանքի հետ կապված փորձեք կարդալ ամենամանր տառերն անգամ, դրանց մեջ կարող են նաև աննշան սխալներ լինել, մինչև ստորագրելը։ Ոմանք կարող են ներգրաված լինեն որևէ սոցիալական ծառայության ինչ-որ որոշ միջոցառումների, որոնք օգնում են կարիքավորներին։ Սա ոչ միայն ձեզ կստիպի հասկանալ ուրիշներին օգնելու կարևորությունը, այլ հնարավորություն կտա ձեզ վայելել երջանկության մեծ զգացում։ Հարգելի խեցգետիններ, այսօր եղեք լավատես։ Դա ձեզ կօգնի ավարտել բոլոր այն խնդիրները, որոնք որ առաջացել էին, թե ձեր մասնագիտական, թե անձնական հարցերում, դրանք ամբողջը այսօր կլուծվեն։ Ավելի ուրախ կլինեք, քանի որ կզգաք, որ ճիշտ ուղղությամբ եք գնում։ Այսօր կարող եք ձեր վրա կրել որևէ մարգարտյա մոխրագույն, կամ որևիցե իր, կամ նաև կարող եք հագուստ կրել։ Ժամը 14:15-ից մինչև 15:00 ընկած ժամանակահատվածը հաջողակ է ձեզ համար, այնպես որ կարևոր գործերը պլանավորեք հենց այդ ժամերին։
Եթե դուք հարաբերությունների մեջ եք, կարող եք վերջերս նկատել, որ բախվում եք շատ խոչընդոտների և թյուրիմացությունների ձեր իսկ զուգընկերոջ հետ։ Ձեր հարաբերություններում որոշ ոլորտներ կան, որոնք ձեր ուշադրության կարիքն ունեն։ Խոսեք միմյանց հետ և կհասկանաք իրար։ Աշխատանքային առումով այսօր շատ դրական կլինի, ձեզ մոտ ամեն ինչ լավ է ընթանում։ Եվ եթե բիզնես ունեք և որոշել եք երկրորդ անուն դնել, ապա ասեմ, այդ երկրորդ անունը ձեզ շատ արդյունավետ կլինի և բարեհաջող։ Ձեր ջանքերի շնորհիվ կստանաք այնպիսի արդյունքներ, որոնք դուք չեք էլ սպասում։ Շարունակեք այդպես աշխատել, մի կորցրեք նաև ձեր հավատը։ Դուք շատ ճիշտ ճանապարհով եք գնում դեպի ձեր նպատակները։ Եթե ունեք որևէ իրավական գործընթացներ, ապա կարող եք այսօր մի փոքր ավելի շատ գումարներ ծախսել այդ դատավարության վճարների համար։ Դա կարող է մի փոքր ծանր հարված լինել ձեզ համար, բայց մի հուսահատվեք, քանի որ այդքան էլ մեծ չեն այդ գումարները։ Շարունակեք աշխատել ձեր նպատակին հասնելու համար, որպեսզի հնարավորինս շուտ ավարտեք դատավարությունը։ Հարգելի առյուծներ, այսօր դուք կարող եք զգալ, որ ձեր հարաբերությունները ձեր սիրելիի հետ ավելի լարված կարող են լինել։ Թույլ մի տվեք, որպեսզի բացասական էմոցիաները տիրեն ձեզ։ Փոխարենը հիշեք, թե որքան մեծ նշանակություն ունեք միմյանց համար։ Երբեմն միայն հեռախոսազանգ է պահանջվում, այնպես որ ջանքեր գործադրեք և զանգահարեք նրան հենց հիմա։ Միգուցե դիմացինը սպասում է, որպեսզի դուք կատարեք այդ առաջին քայլը դեպի հաշտեցում։ Բաց թողեք ձեր էգոն և զանգահարեք նրան։ Այսօր կարող եք գրել անտառային կանաչը հաջողության հասնելու համար, և իհարկե ձեզ համար բարենպաստ ժամերն են՝ առավոտյան ժամը 9-ից մինչև 10-ը։ Եթե փնտրում եք ռոմանտիկ զուգընկեր, ապա փորձեք զգուշ լինել, քանի որ հնարավոր է, որ նաև լինի նախկինի վերադարձ։ Եվ իհարկե սխալ ընտրություն կարող եք կատարել։ Մտածեք ձեր երջանկության երկարաժամկետ նպատակների վրա և դուք ճիշտ մարդու կընտրեք։ Խուսափեք այն մարդկանցից, ովքեր սկզբում հետաքրքիր են թվում, բայց ձեզ լավ չեն վերաբերվում։ Ովքեր աշխատում են այսօր, շատ չափազանց ինքնավստահ կլինեք։ Կկատարեք ձեր բոլոր առաջադրանքներն ու պարտականությունները, և իհարկե վերադասը ձեզանից շատ գոհ կլինի։ Ձեր վստահության և պահվածքի շնորհիվ տպավորում եք բոլոր աշխատակիցներին և հնարավոր է նաև հավաքում եք մի փոքր թշնամիներ։ Ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսական վիճակին նաև գումարներին, որպեսզի չկորցնեք։ Այսօր առողջական ոչ մի խնդիրներ չկան, միայն փորձեք հանգստանալ։ Հարգելի կույսեր, այսօր փորձեք մի փոքր նուրբ լինել, փորձեք կոպիտ չլինել ձեր իսկ խաղաղության համար և իհարկե հանուն ուրիշների, քանի որ կարող եք մի փոքր էմոցիոնալ լինել, դա կարող է կապված լինել ձեր իսկ անձնական խնդիրների պատճառով։ Փորձեք ցուցաբերել հանգստություն և նաև համբերություն։ Հիմա մի փոքր զգուշությունը չի խանգարի, որպեսզի հետո արդեն ամեն ինչ լավ լինի։ Կարող եք կրել ձեզ վրա վառ նարնջագույն, որովից է իր բացասական էներգիան զերծ պահելու համար։ Նաև կարող եք պահել ձեզ մոտ որևիցե նման իր ավելի վառ նարնջագույն, և ժամը 14:00-ից մինչև 15:00 հիանալի ժամանակ է ձեզ համար, որպեսզի կատարեք ձեր բոլոր գործերը։ Մի փոքր նաև լարվածություն կա ձեր իսկ անձնական կյանքում, ձեր հարաբերություններում։ Կա նաև հաղորդակցության բացակայություն և որոշ անհարկի վեճեր կարող են լինել, դա արդեն իսկ կար գործում է դա ձեզ մոտ։ Այսօր մի փոքր ժամանակ հատկացրեք և խոսեք, զրուցեք միմյանց հետ, որպեսի ձեր կապը ամրապնդվի։ Եվ իհարկե ձեզ մոտ ամեն ինչ կկայունանա և խաղաղությունը կվերադառնա ձեր կյանք։ Եթե աշխատավայրում ձեզ որևէ հանձնարարություն էր տրված, ապա դուք այն հիանալի կկատարեք և իհարկե կարող են պարգևավճարներ ձեզ հատկացնել։ Դա ձեզ համար հիանալի հնարավորություն է ցույց տալու ձեր բոլոր կարողությունները, քանի որ տվյալ նախագծի հաջող ավարտը կարող է ձեզ առաջ խաղացում բերել։ Ձեր բոլոր ջանքերը գործադրեք ձեր աշխատանքի մեջ և ցույց տվեք ձեր տնօրենին, թե ինչի եք դուք իրականում ընդունակ։
Ովքեր մեքենա ուներ, մի փոքր ուշադիր եղեք, քանի որ հնարավոր են նաև գողություններ։ Եվ իհարկե ուշադիր եղեք ձեր հարևանների նկատմամբ, իրենց արարքների նկատմամբ։ Եթե դուք բավականին շատ եք աշխատում եւ բուրըն ապրելակերպ ունեք եւ շատ դժվար աշխատանք, ապա դա ձեզ ճնշում է։ Եվ շատ քիչ ժամանակ եք ստանում իրականում վայելելու կյանքը։ Մի քիչ հետևեք ձեզ։ Հարգելի կշերքներ, այսօր կարող է մի փոքր դժվար լինել ձեզ համար, հնարավոր են ձեր շուրջը լինեն բավականին շատ բացասական էներգիա, որոնք որ ձեզ կարող են ուժը սպառանալ։ Բավական է միայն գոհացնեք ուրիշներին։ Փոխեք, փոխեք եւ ավելի շատ ամեն ինչ արեք միայն ձեզ համար։ Այսօր նաեւ ճիշտ որոշումներ կայացրեք լավագույնին հասնելու համար։ Դուք կարող եք շատ մեծ բաների հասնել ձեր կյանքում, եթե այսօր խելամտորեն օգտագործեք հենց այսօրվա օրը։ Այսօր մինչև ժամը 16:00 փորձեք կատարել ձեր կարևոր գործերը։ Եվ ավարտին հասցրեք հենց այդ ժամին։ Եվ կարող եք ձեզ մոտ պահել որևիցե շագանակագույն իր դրական տրամադրություն ստանալու համար, եւ կարող եք նաեւ կրել, հագնել եւ նաեւ պահել ինչ որ մի բան ձեզ մոտ։ Այսօր նաև փորձեք հաղթահարել ձեր հարաբերություններում առաջացած որոշ խոչընդոտներ։ Պետք է հասկանաք, որ ոչ դիմացինն է կատարյալ եւ ոչ էլ դուք։ Համբերատար եղեք այսօր եւ մի շեղվեք ուրիշի հմայքով։ Այն մարդը, ում հետ որ դուք հիմա շփվում եք, դա ձեր երջանկությունն է։ Այսօր հաջողություն կունենաք ձեր կարիերայում, քանի որ դուք կանգ չեք առնում ոչ մի դժվարին պահերին։ Ավելի շատ աշխատեք եւ սովորեք ավակներից։ Դա ձեզ համար էլ շահավետ կլինի։ Այսօր չափազանց ուշադիր եղեք ձեր փաստաթղթերի նկատմամբ, որպիսի կորուստ չլինի։ Եվ այնինչ վերցնում եք, կրկին նորից տեղադրեք նույն տեղում, որպիսի որոշ խառնաշփոթ կարող լինել եւ այն կորցնեք։ Ովքեր երկար ժամանակ է հիվանդ էին, ապա այսօր կարող եք ազատվել դրանից։ Եվ հոգեպես ավելի հանգիստ կլինեք։ Հարգելի կարիչներ, այսօր կարող է մի փոքր հիասթափված լինեք եւ նաեւ մի փոքր էլ զայրացած։ Թույլ մի տվեք, որ այդ էմոցիաները տիրեն ձեզ եւ ամեն ինչ նայեք մի փոքր կողքից եւ կտեսնեք, թե ինչու է սխալը։ Հիշեք, որ խնդիրները մեր կյանքի մի մասն են, որոնք պահանջում են լուծել եւ չխուսափել դրանցից։ Դրական լինելը կօգնի ձեզ հաղթահարել բոլոր տեսակի խնդիրները։ Այսօր մոխրագույնը ձեզ համար կլինի բարենպաստ երանգ։ Կարող եք եւ կրել այդ երանգի որևիցե հագուստ, նաեւ կարող եք ինչ-որ մի իր դետալ պահել ձեզ մոտ։ Եվ իհարկե ձեզ համար բարենպաստ ժամերն են՝ ժամը 15:00-ից մինչև 16:00։ Ովքեր որ հանդիպում են, ապա այսօր ավելի խաղաղ կլինեք եւ կայուն միմյանց հետ։ Շատ հանգիստ կլինեք եւ գոհ հենց տվյալ իրավիճակից, ձեր տվյալ հարաբերություններից։ Պարզապես վայելեք այս երանության օրը։ Դուք դա վաստակել եք։ Գնացեք որևիցե ֆիլմ դիտելու կամ ռոմանտիկ զբոսանք կազմակերպեք, նաեւ ընթրիք։ Ձեր կարիերայում դուք բավականին ուժեղ եք եւ դա ցույց եք տալիս բոլորին։ Ցույց եք տալիս, որ դուք մի փոքր ավելի առավել եք իրենցից, եւ ի դեպ ասեմ, որ կարող եք նաեւ պաշտոն զբաղեցնել։ Օգտագործեք ձեր այդ լավագույն հնարավորությունը։ Այսօր մի տեսակ ավելի հստակ կխորանաք ձեր իսկ աշխատանքում։ Ֆինանսական առումով այսօր մի փոքր կցանկանաք ավելի շատ ծախսեր անեք, կգայթակղվեք։ Պետք է մի փոքր զսպեք ձեզ, քանի որ կարող է այնպիսի իրեր գնեք, որը բացարձակ ձեզ հարկավոր չլինի հետո։ Հարգելի աղեղնավորներ, այսօր կարող եք մի փոքր ձեզ տանջված զգալ, որովհետև բավականին շատ եք աշխատում, բավականին լարված եք նաև աշխատում։ Ինչպես որ ասում են, կփորձեք մեկ շաբաթվա աշխատանքը կատարել մեկ օրում։ Ամեն ջանք գործադրեք ձեր զայրույթը կառավարելու համար։ Եթե անգամ ձեզ մեղավոր չեք համարում այդ հարցում, աշխատեք պահպանել ձեր հանգստությունը եւ ձեր բարեկեցության համար։ Փորձեք ոչ մի վեճի մեջ չընկնել այսօր։ Մի փոքր աշխատանքի եւ հանգստի միջև պետք է
հավասարակշռություն պահպանեք եւ ավելի շատ հանգստացեք, քանի որ կարող եք հետո հյուծվել։ Ավելի շատ այսօր հանգստացրեք ձեր միտքը, հանգիստ պահեք այն, քիչ մտածեք։ Ովքեր հարաբերություններում որևիցե խոչընդոտներ ունեին, ապա այսօր այդ ամենը դուրս կգա ձեր կյանքից եւ դուք էլ ինքն կզգաք, որ անգամ դուք չեք էլ սպասում դրան, որ դա ի վերջո դուրս կգա ձեր կյանքից։ Եթե մինչեւ այս չեն ընդունում ձեր տեսակետը, ապա այսօր այն կընդունեն եւ ձեր սիրելին ձեզ ցույց կտա, թե որքան եք կարեւոր դուք իր համար։ Վայելեք այս շրջանը եւ կառուցեք լավ հարաբերություններ եւ իհարկե վստահության հիման վրա։ Կարիերայի հետ կապված կարող եմ ասել, որ սրեք ձեր քիթը եւ քայլեք։ Քայլեք հպարտ, քանի որ ձեր շուրջը խոսում են ձեր մասին եւ ամեն ինչ շատ լավ է։ Դուք կստանաք ձեր քրտնաջան աշխատանքի բոլոր արդյունքները եւ բոլոր այն մարդիկ, ովքեր ավելի վաղ դեմ էին ձեզ, ուշադրություն կդարձնեն եւ կհարգեն ձեզ։ Ֆինանսական առումով փորձեք ավելի նոր ներդրումներ կատարել եւ փորձեք որևիցե նոր բան, նոր գաղափարներ եւ նոր ծրագրեր դրեք ձեր առջեւ։ Եվ եթե որոշ հարցերում չեք կարողանում հասկանալ, ապա խորհուրդ հարցրեք ձեր ավակներից։ Եթե նոր որևէ բիզնես փորձեք սկսել, ապա ակնկալեք հիանալի արդյունքներ։ Այսօր ամեն ինչ արեք, որպեսզի մնաք դրական եւ առողջ հոգեվիճակում, եւ ձեր առողջությունը շատ լավ կլինի։ Վայելեք միայն այսօրը։ Հարգելի այծյուղջուրներ, այսօր դուք կարող եք ձեզ միայնակ զգալ, որը երկար ժամանակ պայքարում է որևէ խնդրի դեմ առանց որևէ օգնության։ Դուք ինքներդ կնեղվեք ձեր իսկ իրավիճակից, մի անհանգստացեք, քանի որ այսօր ձեր ընտանիքը եւ ընկերները ձեզ կշրջապատեն եւ կաջակցեն։ Միայն դուք պետք է խնդրեք նրանց օգնության հասնել։ Եթե ուզում եք դրական լիցքեր ունենաք, ապա այսօր կրեք դեղին երանգը կամ նաև պահեք ձեզ մոտ նման որևիցե իր այդ երանգի։ Եվ իհարկե հաջողակ ժամանակն է ձեզ համար ժամը 10-ից մինչև 11-ը առավոտյան։ Այսօր ավելի շատ խոսեք ձեր սիրելիների հետ։ Եթե որոշ չնչին փոքր խնդիրներ կարող են հայտ գալ, ապա փորձեք մեկ այլ օր խոսել այդ մասին։ Եվ եթե կկարողանաք ավելի հստակ արտահայտվել ձեր զգացմունքների մասին, խնդիրներից կխուսափեք։ Երկար խոսելուց եւ ճիշտ իրար հասկանալուց հետո ձեր հարաբերությունները նորից կսկսվեն, եւ դուք ուրախ կլինեք, որ հաշտվել եք, որ ամեն ինչ կարքին է ձեզ մոտ։ Ձեր կայուն միտքը եւ ցանկացած բարդ խնդիր հասկանալու հետաքրքրասիրությունը թույլ կտան ձեզ լուծել նույնիսկ ամենադժվար խնդիրները մասնագիտական ոլորտում։ Շարունակեք այդպես, որպեսզի ապագայում լավ արդյունքների հասնեք նաև աշխատանքի հետ կապված։ Դա կօգնի ձեզ հեշտությամբ հասնել ցանկացած հարցին։ Շուտով ձեր ջանքերի դիմաց բավականին մեծ վարձատրություն կստանաք։ Կլինեք բավականին եռանդուն եւ շատ դրական, եւ այդ դրական էմոցիաները ձեզ կբերեն ֆինանսական կայուն վիճակի։ Որքան երջանիկ լինեք, որքան դրական լինեք, այնքան ավելի շատ գումարներ կստանաք։ Շարունակեք, շարունակեք լինել լավատես։ Հիշեք, որ մտավոր պատկերները, որոնք մենք ստեղծում ենք, ոչ միայն մեզ ուժ են տալիս հասնելու մեր ձգտումներին, մեր նպատակներին, այլև ղեկավարում են նաև մեր առողջությանը։ Օգտագործեք ձեր միտքը, որպեսզի հնարավորինս լավ առողջություն ունենաք։ Հարգելի ջրհոսներ, այսօր դուք կարող եք մի փոքր անհանգստություն զգալ։ Կարող եք նաև բավականին հիասթափված եւ թերահավատորեն վերաբերվել ձեր իսկ ունակություններին։ Հանգստացեք, քանի որ դա ժամանակավոր իրավիճակ է։ Փորձեք այսօր ձեր ժամանակն անցկացնել նրանց հետ, ովքեր կարող են ձեզ դրդել եւ կտրել բոլոր բացասական իրավիճակներից։ Սա ձեզ շատ կօգնի ամրապնդել ձեր հարաբերությունները ձեր շրջապատող մարդկանց հետ եւ իհարկե բարելավել ձեր իսկ հոգեկան վիճակը։ Առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը ձեզ համար լավագույն ժամանակն է, որպեսզի որևիցե գործեր անեք
Եվ իհարկե երջանիկ գույնը դա գրաքարի կանաչն է, կարող եք և կրել, և ինչ-որ մի դետալ պահել ձեզ մոտ։ Սիրային զույգերը այսօր հիանալի կլինեն, երջանիկ կզգաք և կզգաք մեկդ մյուսի ջերմությունը։ Կիսվեք, կիսվեք ձեր զգացմունքներով ձեր սիրելիի հետ և կտեսնեք, որ հետադարձ է գալիս այն։ Այսօր մի փոքր ռոմանտիկ եղեք, ձեր զուգընկերոջը դա դուր կգա։ Եվ նա կարող է տեսնել ձեզ ավելի մեղմ կողմը, ավելի փափուկ կողմը։ Աշխատանքում կունենաք բավականին մոտիվացիա և շատ էներգիա, որն էլ հենց ձեզ հնարավորություն կտա ժամանակին ավարտել ձեր բոլոր աշխատանքները։ Բայց մի փոքր նոր բաներ մտցրեք ձեր աշխատանքում։ Ձեր տնօրինությունը ուշադրություն կդարձնի դրան։ Որքան հնարավոր է շարունակեք ավելի լավ աշխատել։ Այսօր ցանցային կապերի օրն է։ Սոս ցանցերով կարող եք շփվել մարդկանց հետ, նաև հանդիպել շատերին, նաև ծանոթանալ։ Եվ այդ բոլոր կապերը ձեզ շատ օգուտ կբերեն հետագայում։ Այսօր եթե որևիցե պայմանագիր կնքեք, ապա դա շատ օգտակար կլինի, բարենպաստ։ Եվ եթե ցանկանում եք հանգստանալ, մի մոռացեք հեռացնել ձեր հոգեկան լարվածությունը։ Մարմնի մերսումը թույլ կտա ձեզ ազատվել հենց այդ լարվածությունից, և ձեզ հանգստություն կտա։ Այսօր պետք է ջանքեր գործադրեք, որպեսզի սթրեսը թե մարմնից, թե ձեր մտքից ազատելու համար, և օրվա վերջ արդեն ավելի հանգիստ կլինեք։ Հարգելի ձկներ, այսօր մի տեսակ արկածներ կփնտրեք, ինչպես որ ասում են, դուրս կգաք ձեր իսկ պատյանից և կստանաք արկածային տրամադրություն, այդպես ասեմ։ Եվ կցանկանաք շատ մեծ քայլեր ձեռնարկել կյանքի շատ ոլորտներում։ Դա կարող է լինել և ձեր կարիերայի հետ կապված, և ձեր հարաբերությունների հետ կապված։ Այսօր դուք կցանկանաք ինչ-որ մի խենթ կամ արկածային բաներ անել։ Եթե մի փոքր հեռանաք ձեր հարմարավետության գոտուց, ապա կարող եք նաև հաջողության հասնել։ Այսօրվա ձեր երջանիկ գույնը դա կրեմագույնն է։ Կարող եք որևիցե դետալ պահել ձեզ մոտ կամ ինչ-որ հագուստ կրել։ Եվ իհարկե հաջող ժամանակն է ժամը 11:45-ից մինչև 14:25 րոպեն։ Այսօր նաև մի փոքր ժամանակ հատկացրեք ձեր զուգընկերոջը ձեր հարաբերություններին։ Մի փոքր պատրաստ չեք դրան, նաև նոր հարաբերություններին պատրաստ չեք։ Պրոֆեսիոնալ նպատակին հասնելու համառությունը ձեզ հնարավորություն կտա հասնել ձեր նպատակներին։ Պլանավորեք նոր ռազմավարություն, որպեսզի լավ արդյունքներ ստանաք, որպեսզի հասնեք լավ արդյունքների։ Ձեր հետևողական քրտնաջան աշխատանքը կհիացնի ձեր գործընկերներին նաև տնօրինությանը։ Եվ դա ձեզ համար նոր դռներ կբացի ձեր կարիերայում, ձեր աշխատանքում առաջ գնալու համար։ Եթե դուք զբաղվում եք վաճառքով, ապա հիանալի կլինի այսօր ձեզ համար բավականին վաճառք կունենաք։ Այսօր կարող եք հասնել շատ բարձունքների ձեր իսկ ուշադրության հիման վրա։ Այս ամիս նաև կունենաք մեծ բոնուս։ Այսօր մի փոքր ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, հնարավոր է, որ հոգնած զգաք, մի փոքր էլ նաև ստրեսային։ Կարող է նաև ձեր իմունիտետը ընկնել և շատ հանգիստ հիվանդանաք։ Այսքանը, ձեզ բոլորիդ լավ օր եմ մաղթում։